Was ist? Wohnzig. Im Scheire. Wie war's? Wie war das? Kein Tarik kann ich. Hätt schon gehört. Ist der Kaprum? Ist der es? Karelia? Սուրճ չի՞ ստեղ, հոպար ջան։ Սուրճ չի՞ ստեղ։ Պիկե տակ հասնում եմ։ Ինչ ա եղը մեջքդ, մեջքդ ա ցավում թե հիվանդություն ունեք ձեզ։ Հիվանդություն ունեմ։ Ինչ հիվանդություն։ Ունաշարի մեկին ապերացիա եղա։ Ունաշարի գրիժայա մեկին։ Այսօր։ Բան ցույց մի տվեք ինձ, հոպար ջան։ Մենակ եք ստեղապ։ Այո։ Ո՞վ է ինքը։ Ասի, տղես է։ Տղետ։ Հաց կերել ես, հոպար ջան, այսօր։ Հա՞։ Դու ես սարքում, դու ուտել։ Ես սարքում եմ։ Նստի, հոպար։ Նստի։ Դենց ո՞նց ես դու։ Շուտվանից է ցավերդ։ Իրեք դա 4 տարի է։ 4 տարի ես ցավային մեջ ես։ Բուժում չկա։ 2 միլիոն փողոզի։ 2 միլիոն։ Բաց սկելու բան։ Մենակ ասեց ասել քրեք ու դեղը բանանում։ Հիմա դեղից որ խմես ցավերդ կանցնի։ Հանգստացնում։ Չունես այդ դեղից։ Բանա գերա ճատում է։ Ումբից անջատվել է։ Ասեց այդ ապերացիան արժե 2 միլիոնի կես խրացեց։ Ասի որ հնարավորություն չունեմ։ Ասում է Այ մետա, ոմե ջուն ասում եք էտա։ Համար կասես 098 04 12 14 098 04 12 14 Հոպար ջան, ես 100,000 դրամի քեզ իմ և իմ հետևորդների կողմից։ Գնա քեզ դեղար սնունդար, առողջություն։ Դե գնացի, լավ եղի, քեզ լավն է, հոպար։